Ու բարև բոլորին, ձեր դեմին ես Արտյոման և ընկերներ, այսօր եկել է այն օրը Call of Duty-ին էլի մենք շրջան բացահայտելու ենք երկրորդ մասը։ Նախորդ մասում դուք հավաքել եք շատ լայք, 200-ից ավել։ Եվ այսօր ես որոշել եմ անել նամերով և երկրորդ մասը։ Հուսով եմ ձեզ դուր կգա։ Իսկ եթե քեզ դու սպասում էիր այս վիդեոյի երկրորդ մասին, ապա իջիր և բաժանորդագրվիր և դիր լայքերը։ Հասնենք շուրջ 400 բաժանորդի։ Դե ինչ, անցանք վիդեոյին։ Ամ ես որոշել եմ այստեղ գալ ձմեռով։ Իսկ ինչու ձմեռով։ Որտեվ ամառ չի։ Լավ ընկերներ, ձմեռով ո՞րն է, գարունով։ Ուղղակի դեռ, ինչպես տեսնում եք, ձյուն կա։ Ընկերներ, ու հա ես էլի ձեզ խնդրելու եմ, որ դուք լայքը դնեք։ Ճիշտ է, մի քիչ առաջ ասեցի մի քանի վայրկյան, բայց լայքը ամենակարևորն է։ Ընկեր, համ էլ կարող է դուք ձենը ավելի լավ լսեք։ Քան գնում ենք դեպի Սիրենա Գալովի մոտ։ Այսինքն մոտով լավ բացահայտելու իրեն ընկերներ։ Ես այստեղից հեսա ձյան մեջից կգնամ, ու всё, մի на месте, ընկերներ։ Այսօր ես в общем ուզում եմ բացահայտեմ, թե Սիրենա Գալովին ինչ գործ ունի մեր մոտ։ Հայրեն գիտեք ոնց է Սիրենա Գալովի։ Հայրեն Սիրենա Գալովի, սայրեն Սիրենա Գալովի։ Էդ էլ ինձ ճիվիցն է ասել։ Չդատեք, կարող է նույնիսկ սխալ է։ Ու նայեք ընկերներ։ Տեսնում եք այս գրուզավիկը, այո, այս գրուզավիկը ընկերներ։ Ես սպասում եմ մի քիչ տաքանա ձյունը հալի։ Ու ես նկարեմ երկրորդ մասը, որ 1 ժամ անցկացնում ենք։ Մենք հիմա կմտնենք ընկերներ այստեղ, որտեվ այստեղ безопасный։ Ու ընկերներ, այո, ես գտնվում եմ նախորդ վիդեոյի, այն որ փնտրում էինք քարտեզով, այդ վիդեոյի տեղը, որտեղից մենք սկսեցինք, ու նայեք ես ոնց էի ձեզ տեսնում այդ ժամանակ։ Ուղղակի դուք այնտեղ նստած էիք, օպերատորը ինձ էր նկարում։ Իսկ այսօր ես առանց օպերատոր եմ, ինչպես առաջին մասում։ Ընկերներ, մի քիչ առաջ ես էլի լսեցի ինչ-որ տարօրինակ սիրենա, որն է իմաստը։ Մի այն ժամանակ ես Սիրենա Գալովին ոտքով հարեցի և գնացինք այա, բայց ես լսել եմ, որ ինքը էլի ա վերադարձել։ Ու ես ուզում եմ այսօր ձեզ ցույց տալ այդ Սիրենա Գալովին, այո, ընկերներ։ Մենք ֆիքսենք նրան մի քիչ, կարող են ավելի մեծ ա դարձել, կարող է, չգիտեմ, ֆիքսենք նրան մի քիչ ու հաստատ։ Իսկ ինչու միկրոֆոնով չեմ եկել, ընկեր։ Ուրեմն, այն ժամանակ առաջին մասում դուք տեսաք, որ այդ համբալը մտել էր իմ միկրոֆոնի մեջ ու խառնում էր միկրոֆոն։ Տեսաք, թե ոնց էր իմ ձենը այդ ժամանակ լինում, ես даже սալակով միկրոֆոնը ցույց էի տվել։ Սենց ինչ-որ խռխռ բան էր անում, կորում գալիս էր ձենը։ Դրա համար ես առանց միկրոֆոն եմ, երևի այդ համբալը հատուկ արել, որ դուք իրա ձենը չլսեք։ Լավ, լավ, Սիրենա Գալով, այսօր եկել ա քո հետ իրական շպիոնը։ Շպիոնիρο գոլուբիրո։ Այո, ընկերներ, եթե դուք կուզեք, ապա ես կարող եմ նույնիսկ երկրորդ մասը նկարել, որ հետևում ենք Լաբուբուին։ Ինձ թվում, ես նկատեցի, որ դա շատ ա ձեր դուր եկել, և դրա համար ես այդ ամենը կանեմ։ Ուրեմն, ընկերներ, էսի ես արդեն իմ բազան նշանակեցի, ու ստե ոնց հասկացա անվտանգ տեղ ա, ու դե արդեն Սիրենա Գալովին ու իրա ոտքերը, ուրեմն այդ հաստատ կլինեն այդքան մեծ իրա ձեռքերը, որ ինքը ստե ոչ մի կերպ չի կարող գա, ստե նայեք, կա ռեշոտկա, ստե էլ կա դուռ, որը ես փակել եմ, անհրաժեշտության դեպքում կբռնեմ։ Իսկ ինչ էի ասում, ինչ եք կարծում, կարելի է գնալ ռազվետկի։ Ինձ թվում է, այո, գնաց։ Ձեզ կասկածելի բան չթվաց, ինչ գործ ունի այն բանալից, որը ես գտել էի, ընկերներ, այն արկղի մեջից։ Էս իրա երկրորդն ա։ Ընկերներ, մի րոպե, այստեղ կախենք։ Հաստատ էդի իմը չի, իմը հիմա ներսում ա գտնվում, даже կարամ բերեմ ցույց տամ։ Ընկերներ, ստե շատ բան կա, հանելուկ, որ ավելի հավաքվում ա իրա գլխում, մենք չենք կարող շփվել։ Բայց այս վիդեոյում այդ դրա ժամանակը չի։ Այսօր մենք փնտրելու ենք Սիրենա Գալովին ու գտնենք ինչ-որ զացեպկա, էլի։ Ընկերներ, ես վերադարձել եմ հենց այն ժամանակվա տեղը, որտեղ կար ահագին էս լիքը բաներից, ընկերներ։ Նայեք։ Ուրեմն, քանի որ սենց բաներ կա ու ես չգիտեմ, ստե Սիրենա Գալովին կարա լիներ, թե չէր կարա լինի, բայց որ դա ոնց է ստե Սիրենա Գալովի հետ կապ չունեցող տեղը, բայց ստե ես տեսնում եմ մի քանի հատ պլյուս։ Կա ստեղ, ընկերներ, շատ թելեր։ Նայեք, թել, թել։ Ու այս թելերով կարելի է մի հատ լավ լավուշկա նույնիսկ անել, բայց էդի ավելի ուշ, ընկերներ։ Կարելի է, ընկերներ, արդեն դուռը Ինչ ա։ Նայեք ինչ եմ գտել, ընկերներ։ Էստեղ ինչ-որ բան գրած ա։ Այ, էս ինչ ա։ See you, նայեք։ Հենա, I see you։ Փակվի, փակվի արագ։ Փակվի արագ։ Ընկերներ, տեսեք ինչ կատարվեց էս նոր։ Ուրեմն, հեսա կադրերը, տեսեք, ընկերներ, գրած ա հենց այնտեղ, իմ այս բանի դիմաց, զոնայի դիմաց, գրած ա I see you։ Դուք էլ տեսաք, հեսա կադրերը, ընկերներ։ Նույնիսկ ես գրքի բան կանեմ, որ դուք հասկանաք, ով որ չի հասկացել։ Շատ նման ա, ընկեր, I-ը, մանավանդ see ու you, you։ Դա նշանակում է ես տեսնում եմ քեզ։ Ընկերներ, իմ էքսպերիմենտը շատ հեռու գնաց։ Ես արդեն վախում եմ, թե ինչա կատարվում։ Ես էլ չեմ ուզում Սիրենա Գալովի հետ բոյի գնամ, որտեւ այն ժամանակ ինքը կարող է փոքր մոքր, իսկ հիմա 20 մետր անոց կլինի, որ գիտի։ Ընկերներ, ես չգիտեմ ինչ կարելի անել, բայց որ արդեն վտանգը մեզ հետ է, վտանգավոր է շատ։ Կասեք, всё, իմ վերջ եկավ, բայց չէ։ Ես չի ելնում, եթե առանց ինստրուկցիան կարդալու չգայ։ Ուրեմն ընկեր, ինստրուկցիա, ինստրուկցիա, Սիրենա հետ պունկտ երրորդ։ Ուրեմն այնտեղ գրված. եթե ուզում եք Սիրենա Գալովին, Սիրենա հետին ոչնչացնեք ժամանակավոր, որ կարողանաք հանգիստ փախնել կամ ընդհանրապես ոչնչացնել, ուրեմն ձեզ պետք է արբանյակ, այսինքն անտենայով կպնել արբանյակին։ Ուրեմն ընկեր, բլագա, սենց ասած, լավ ա, որ ես ունեմ անտենա։ Ու մեծ անտենա, փոքր էլ չի, մեծ անտենա, ու մենք կարանք դրանով ոչնչացնել Սիրենա Գալովին։ Դե ինչ, կարելի է ուղևորվել այնտեղ, բայց կարելի է մի քիչ զգույշ լինել, քանի որ եթե Սիրենա Գալովին եք էստի գրել I see you, ուրեմն Սիրենա Գալովին հաստատ տարածքում է։ Խնդալու կլինի, եթե ինքը հիմա ընդեից նայում է ինձ կամ ընդեից։ Ու չգիտեմ ընկերներ, կարելի է գնալ ու Սիրենա Գալովի վերջը տալ։ Ես հիմա ուղևորվում եմ դեպի այդ անտենան, որ ես ինչ ընկերներ։ Ընկերներ, հələ նայեք, էս ինչ ա։ Նայեք, էս ինչ ա։ Էս ինչ ա։ Իրա ձեռն ա դե ոտը։ Բերեք համեմատենք էլի։ Նայեք, իմը, ուղղակի ստանդարտ 41 համարի ու ընկերներ, ես չեմ պատկերացնում։ Եթե էս իրա մի ոտն ա, արա ոնց ան դե։ Նայեք, ընկերներ, ծառերի մեջից ոնց ան դե ինքը։ Եթե այդքան ուրեմն ինքը բարձրով մեծ է։ Նայեք, ընկեր, եթե մի ոտը ստեղ ա, մյուսը ստեղ հետք չկա ուղղակի։ Մյուսը, պատկերացնում եք, որտեղ կարա լինի։ Ուրեմն մենք հասկացանք, որ էսի ինչ-որ արածի ոտի տեղ է ու հələ որ 99%-ով բանը, մտածում եմ, որ հաստատ Սիրենա Siren Head-ինն է ընկերներ, բայց ընկերներ հաստատ իրանը կլինի ու մյուս ոտն էլ չկա։ Ընկերներ, մենք արդեն հասնում ենք այդ անտենայի մոտ։ Ինչպես տեսնում եք, սկզբում ես այստեղ սկսեցի վիդեո։ Չուզեցի սկզբից սպոյլեր անել, թե անտենան ինչ է։ Տեսնում եք, տեսնում եք, էս ա ընկերներ, սրանով ես կկպնեմ Սպուտնիկին ու հաստատ Սիրենա Գալովի հախից կգա։ Դե ինչ։ Ահա ընկերներ, ահա այդ անտենան, էս ինչ է կտրած ընկեր։ Էսի հաստատ ինքնիրան չէր կարող լինել։ Նայեք, ստեղից էլ կտրած է։ Ժողովուրդ, էս ինչ ա կատարվում։ Ես որ ստե ստուգում էի, սա միացրած է, նայեք, հեսա կտրած է։ Դե դու եք ինչ արել, երևի ինքը հաստատ լսել է իմ խոսակցությունը ու եկել է լարը կտրել է։ Ստե էս ինչ եղավ մի հատ, էսի ասեմ, ուրեմն ինքը հաստատ իմ խոսակցությունը լսել է։ Դրա համար ընկերները, մենք հիմա ինժեներ, արդյոք ինժեներսկին կմիացնի էս լարերը։ Որ մի բան կան ընկերներ։ Դե սա դրա ոտքը, ոտքը ուղևորված էր դեպի արևելք, արևելք, հարավ արևելք էր ուղևորված։ Դրա համար ինքը երևի մային անտառներում է։ Ես ընկերներ, զգուշանամ կմիացնեմ էս ամենը։ Հիմա ծանոթացնեմ, թե ոնց եմ ինչ արել, ուրեմն նայեք։ Էսի փրτած է, էսի պետք է ստելներ, էսի նայեք մեջը դրել է։ Ուրեմն ինչ ենք անում։ Հիմա ոնց որ դենտե պետք է միանա անտենայի բան, նայեք, հեսա, որը պետք է միանա։ Էդի արդեն միացրած է ու մնում է սպասենք սիգնալին ու Սիրենա Գալովին, թե ինքը կմիանա, թե չի։ Սիրենա Գալովի ինստրուկցիա պունկտ 78 ընկերներ։ Եթե դուք այդ ամենը արել եք, որ միացրել եք անտենան, որ տեսնում եք, մենք արդեն պատրաստ է, ընկերներ։ Ուրեմն, եթե դա ճիշտ եք արել, ուրեմն մի քանի րոպեից կլսվի Սիրենա Գալովի սիրենան, այսինքն ազդանշան։ Եթե լսվեց, ուրեմն Սիրենա Գալովին ազդել այս վիբրացիան, ու ինքը ինչքան կարա 100 կիլոմետր շառավիղով ինքը այստեղ էլ այս տարածքներում չի գտնվի ու կթուլանա ինքը ընկերներ։ Եվ մենք կհաղթենք Սիրենա Գալովին։ Չգիտեմ ինչ ընկերներ, այս սարքը սկսում է շարժվել։ Նայեք հələ ոնց է շարժվում ընկերներ։ Նայեք ընկերներ ինչ է կատարում ստե։ Շուտով էսի երևի կպոկվի ու կգնա։ Բայց խի ասենք կատարվում սենց բան։ Ընկերներ, անտենայի բանը կորավ, այդ շղջխոցու շարժվոցու ուժեղ ձայնը, ու չգիտեմ ինչ է կատարվում։ Լսում եք։ Սիրենա Գալովի սիրենան ընկերներ, սկսվեց։ Հենա, հենա, ասում ընկերներ, հենա։ Հենա ընկերներ, դնում եք ոնց է փախչում։ Օй, ինչ ուժեղ սիրենա, մենք տեսաք դե ոնց ինքը փախչում ընկերներ, մենք հաղթեցինք սիրենա գալով։ Հորո չեմ հավատում, всё ընկերներ, էլ կյանքի մեջ հնարավոր է վերադառնա, բայց հնարավոր է, նայեք, 50-50 է, կամ կարա ինքը վերադառնա էլի, կամ էլ ինքը ընդհանրապես կվախենա այստեղ։ Ընկերներ, անտենայի միջոցով մենք մի վախեցեցինք սիրենա հետին եւ կարողացանք հաղթել եւ փրկել աշխարհը էլի։ Ուրեմն ընկերներ, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, ուրեմն դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Պակա, պակա։